Economist Media ընկերության վերլուծական կենտրոնը հրապարակել է 2021 թվականի ժողովրդավարության ինդեքսը, որով Հայաստանը հիբրիդային իշխանակարգով երկիր է ճանաչվել։ Ընտրական գործընթացների եւ բազմակարծության հարցում Հայաստանը 10 հնարավորից հավաքել է 5.5 միավոր, կառավարության գործունեության արդյունավետությունը գնահատվել է 5.71, քաղաքական ներգրավվածությունը 6.11, քաղաքական մշակույթը 3.13 եւ քաղաքացիական ազատությունները 5. Պաշտոնական Բաքուն բավական նյարդային կերպով արձագանքել է Հայաստանի ԱԳՆ մամուլի քարտուղարի մեկնաբանության Ադրբեջանի մշակույթի նախարարության հայտարարության վերաբերյալ։ Ադրբեջանի ԱԳՆ-ն մեղադրում է Հայաստանին, Հայաստան եւ Ադրբեջան ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության այցի հետ կապված ձեռք բերված պայմանավորվածությունները խեղաթյուրելու մեջ։ Հայաստան եւ Պատիվ ՈՒՆԵՄ խմբակցությունները որոշում են կայացրել չմասնակցել իշխանությունների ստեղծած քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Հայտարարության մեջ նշվում է, որ իշխանական խմբակցության կողմից կազմված պատերազմի քննիչ հանձնաժողովը չի կարող օբյեկտիվ քննել պատերազմի հանգամանքները։ Պատերազմի ընթացքում Պաշտպանության բանակի զորամասի D20 հրետանային դիվիզիոնի շտաբի պետ դրամատարի տեղակալի կողմից ողբերգական հետևանքներով իշխանության անգործություն ցուցաբերելու վերաբերյալ քրեական գործ ուղարկվել է դատարան։ Գործի նյութերի համաձայն մայորը թողել է ենթակա անձնակազմին ու փախչել, մահացել է 20 զինծառայող։ Փետրվարի 7-ից 10-ը Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն աշխատանքային այցով գտնվում էր Բելգիայում։ Նախարարը հանդիպել է Եվրոպական խորհրդարանում Արցախի հետ բարեկամական խմբի անդամների հետ, որոնք ներկայացնում են Եվրախորհրդարանի բոլոր քաղաքական ուժերը։ Քննարկվել են հակամարտության կարգավորման դեհերանկարներին, Արցախի զարգացման գործընթացին, Ադրբեջանի կողմից վարվող հայատյաց քաղաքականության տարբեր դրսևորումներին առնչվող հարցեր։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Օլեգ Խրամովին։ Պաշտոնյաները շեշտել են տեղեկատվական անվտանգության ոլորտում համագործակցության շարունակության անհրաժեշտությունը։ Հայաստանի նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը շնորհավորական ուղերձ է եղել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայսիին Իսլամական հեղափոխության հաղթանակի 43-րդ տարեդարձի արդիվ։ Հայաստանը նախորդ տարվա ընթացքում ավելացել են սննդային թունավորումների դեպքերը, այս մասին տեղեկանում ենք վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների վերլուծությունից, այսպես 2021 թվականին գրանցվել է մարեային սննդային թունավորման 96 դեպք, նախորդ տարվա 53-ի փոխարեն։